Կադրում Նարեկ Բաղդասարյանն է, նախկին ժամկետայինն այսօր պայմանագրային զինծառայող է, Պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին սերնդի գերազանցիկը։ Մինչև պայմանագրային դառնալը եղել եմ ժամկետային զինծառայող, պայմանագիրը կապելուց եղել եմ 5 ամսվա զինծառայող։ Ծրագրին միանալուց հետո տեղափոխվել եմ ուսումնական զորամաս, անցել եմ պատրաստություն։ Զինվորական ծառայության առաջին ամիսներին միացավ առաջարկվող ծրագրին ու ուսումնական զորամասում անցավ ատեստավորման պատրաստությունը։ Ամենօրյա հագեցած մարզումներ, տեսական, գործնական դասեր, որոնք եզրափակվեցին ամփոփիչ վճռորոշ քննություններով։ Քննությունները եղել են 4 առարկաներից՝ կրակային, ֆիզիկական պատրաստություն, շարային և տեսական։ Բոլորը հանձնել եմ գերազանց գնահատականներով։ Նարեկն այն բացառիկ տղաներից է, որ հիացրել է ատեստավորող հանձնաժողովին, ամենաբարձր գնահատականին արժանացել, առաջ անցել մյուսներից։ Հրաձգությունից ստացել եմ գերազանց գնահատականը, ֆիզիկական պատրաստությունից հավաքել եմ 210 միավոր, որը գերազանցն է։ Տեսական գնահատականներից, տեսական քննությունից 50 հարցից 50-ին պատասխանել եմ ճիշտ, շարային քննությունն էլ վաստակել եմ նորից գերազանց գնահատական։ Իհարկե, Պաշտպան հայրենիաց ծրագրին միանալու հիմնական պայմանը արհեստավարժ զինվորական հայրենիքի պաշտպան լինելու գործոնն է, սակայն մեծ կարևորություն ունի նաև ծրագրի սոցիալական բաղադրիչը, դրամական վաստակը, որը Նարեկի համար առավելագույնն է, պայմանավորված գերազանց գնահատականով։ Աշխատավարձը գերազանց գնահատականի դեպքում ավելանում է 390 հազար դրամով, ընդհանուր դառնում է 550-ից 600 հազար մարտական հերթապահությունը ներառյալ։ Այժմ մեծ ոգևորությամբ ծառայող Բաղդասարյանը նաև իր փորձն է փոխանցում ծառայակիցներին, մանրամասնում և ուղղորդում հատկապես նրանց, ովքեր ցանկություն ունեն դառնալ Պաշտպան հայրենիաց ծրագրի մասնակիցներ։ Տղաները լինում է դեպքեր, որ գալիս հետաքրքրվում են ծրագրով, իրենց խորհուրդ եմ տալիս մասնակցեն ծրագրին, բարելավեն թե ֆիզիկական, թե տեսական, թե շարային և թե կրակային գիտելիքները, քանզի եթե ունեն ցանկություն մասնակցելու ծրագրին, պետք է ձգտեն գերազանցին։ Զինվորական ծառայությունն ու հատկապես դիրքերում հերթապահությունը կարևոր դասեր են տվել զինվորին, պահպանել անվտանգության կանոնները, միջանձնային կանոնադրային հարաբերությունները։ Ծառայությունը կազմակերպում եմ առաջին հերթին կարգապահությամբ, եթե չլինի կարգապահությունը, ոչ մի բան չի լինի։ Երկրորդ հերթին, եթե գտնվում ենք մարտական հերթապահության ժամանակ, առաջին հերթին նորից կարգապահություն, երկրորդ հերթին զգոնություն, մարտական հոգին միշտ բարձր։ Մի քանի ամիս է արդեն ծառայում է այս ծրագրով, բնակավայրին մոտ, պարբերաբար մարտական հերթապահություն իրականացնելով, ճիշտ այնպես, ինչպես ակնկալում էր։ Մարտական հերթապահության ժամանակ գտնվում եմ մարտական հերթապահության տեղամասում, պաշտպանելով մեր հայրենիքը։ Կրտսեր սերժանտը չի բավարարվում գրանցած հաջողությամբ, շարունակում է գիտելիքն ու հմտությունը ավելացնել գերազանց ցուցանիշները մշտապես պահելու համար։ Չեմ սահմանափակվում գերազանց քննությունները հանձնելով, ես կոփում եմ ինձ ամեն օր, թե ֆիզիկական պարապմունքներով, կրակայինը ամեն հրաձգության ժամանակ փորձում եմ նորից ավելի ու ավելի լավացնել։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարունակվում է։ Միանալու ցանկություն հայտնած զինակոչիկների նոր խմբերն անցել են ակտիվ մարզումների։ Առաջիկայում նրանց քննական շրջանն է, ատեստավորումը, որում յուրաքանչյուրը կձգտի բարձր գնահատականի, հատկապես գերազանցի, ծրագրի առավելություններից լիարժեք և ամբողջ ծավալով օգտվելու համար, ինչպես կրտսեր սերժանտ Նարեկ Բաղդասարյանը։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։